միփոքիկներ արած աշխատանքից մենք բացեցին երրորդ գրասենյակը Երևանում եւ ինչպես տեսնում ենք բոլոր գրասենյակներում դրված են դրոշներ եւ այսպիսի մեր ոչն է այսպիսի գաղափարը ինձ մոտ երբ որ ես մտածում եի թե ինչպիսի պետք է լինի լոգոն ինչպիսի պետք է լինի գույները որովհետեւ այստեղ որպես սա գրասենյակ է կուսակցական կուսակցության մեր շարժման ունես կներկայացնեմ որտեղ պետք է մարդիկ գան եւ քաղաքացիները եւ վստահ լինեն որ իրենց կլսեն վստահ լինեն որ իրենց խնդիրներին հարցերին լուծումներ կփորձեն տալ այն մարդիկ ովքեր այստեղ աշխատում են այն մարդիկ ովքեր աշխատելու են այստեղ մենք սա ունենք մեր քաղաքացիների համար որովհետեւ այստեղ պետք է լինի ջերմություն այստեղ պետք է լինի հարգան պատի եւ որովհետեւ դա շատ կարեւոր է ամեն ինչ մեր գործունեությունը ինչպես տեսնում ենք Հայաստանի Հանրապետության մեր երկրագույնը Արցախի Հանրապետության երկրագույնը իր սիմվոլիկա ամեն քաղաքում մենք ուրեմն ունենք ավանդույթ որտեղ մենք ներկայացնում ենք գրասենյակում մեր քաղաքում որտեղ բացված գրասենյակը այդ դրոշը Երևան քաղաքի ուրեմն գերբը Այս կողմը Ռուսաստանի Դաշնության երկրագույնը դրոշն է այստեղ մեր շարժման ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համնոր միության շարժման դրոշն է եւ մեր հստակության դրոշն է Արոն Բաբուխանյան եթե խոսք ունեք ասել ձեր խնդրեմ Ես շնորհավորում եմ ձեզ որովհետեւ արդեն ավանդույթ է որ գրասենյակները բացվում են այսպես մարդկանց ներկայությամբ եւ մարդկանց համար շատ կարեւոր է որ դուք անում եք այդ ամենը մարդկանց համար ոչ թե ձեզ համար ոչ թե ինչ-որ նպատակ ունենալով ինչ-որ շահ ստանալ դրանից այլ մարդկանց համար եք անում եւ այս շարքը դրոշների որոնցից յուրաքանչյուրը շատ ուրեմն մեծ խորհրդանշական նշանակություն ունի ցույց է տալիս ձեզ գաղափարական ուղղվածություն հանուն Հայաստանի հանուն Արցախի Երևանով Ռուսաստանի հետ բարեկամություն, շարժման մեջ ձեր կուսակցությունը ունի հստակ եւ ուրույն տեղ։ Ես շնորհավորում եմ ձեզ, Տեր Աստված, որ ձեր գործունեությունը նպաստել է ազգի, մեր երկրի, մեր հայրենիքի բոլոր նպատակների իրականացմանը։ Շնորհակալ եմ Հանրապետությանը։ Ես մի բան ասեմ ձեզ, ուրեմն, երբ որ ես 90 թվականին ունեցի Լեսինների անվան Մոսկվայում, ես փրկությունը ստացել եմ Ռուսաստանում, սակայն Ես տարեկան եմ գոլեցին Հայաստանը, բրեցին Գարտիջավը, եւ ես ընդունվեցի Գնեսինները եւ հանդիպեցին վոկալի դասախոսին մեր հայ ազգի ներկայացուցիչ շտաբանդավոր վարպետ պրոֆեսոր Վլադիմիր Խրիստաֆորովիչ Խաչատուրովը, որը որ ամբողջ Ռուսաստանի Դաշնության ուրեմն արտիստներին, ճանաչված երկիչներին եւ նոր սկսնակ ուսանող երիտասարդներին մշակում են ձայները իմ մեջ նաց հավոք չկա եւ ես միշտ նրան հիշում եմ որովհետեւ այն մարդը ով տվեց ով մշակեց այդ իմ ձայնը որովհետեւ ես ինչպես դասախոս որ այստեղ դրեշ Տիրակոսյան ու Գիլենե խոսքը տան դասի մենք աշխատել ենք միասին ու ընկերը ես նույնպես գիտակցել եմ ես դասավանդում եմ ես ունեմ ուսանողներ որոնք որ ես նրանց բացատրում եմ ձայնի կարևորությունը եւ թե ով է մշակում ձայնը շատ դասախոսներ ոկալով փչացնում են երեխաների ձայնը եւ ձայնի այդ ընթացքում 17-18 տարեկան երիտասարդի համար շատ կարեւոր է թե ով է աշխատում ձայնի հետ որովհետեւ ձայնը իրենց դրվում է մարտարարացին որպես խմոր այսպես քուճուր եւ ցած գրտնակով դասախոսը բացում է ինչի է պատկում այս երկար պատմությունը քաղաքական գործունեության մեջ ինձ համար պատիվ է որ ես աշխատում եմ հայ բայց Բոխանյանի հետ կներեք ինչ ուզված եմ որովհետեւ գիտեմ ինչ մարդ հա ու ամեն մեր գործերի մեջ միշտ պես հետ է իմ համար մեծ պատիվ Ունեցի դասախոս այլ ես քաղաքական գործունեության մեջ օքեյ շնորհակալություն շնորհակալություն ուզացքան մեջ ող նախագահային ուզում եմ հավայտ ոման ասել ես շնորհավորում եմ որպես Ես բոլոր գրասենյակները իմ նպատակին ծառայելու ես նույնպես շատ ուրախ եմ, որ ընդյալ եմ քաղաքական ուժը ստեղծում,
Եվ շատ ուրախ եմ, որ պարոն այդ պարոխանանի